Ես կրկին ուզում եմ դիմել Ղարաբաղի հայ ադրբեջանի բնակիչներին, ովքեր ներկայումս ապրում են Խանչենդիում եւ որոշ տարածքներում, մոտակա տարածքներում։ Ես կոչ եմ անում Ղարաբաղցի հայերին, որպեսզի չլսեն նրանց այդ ճակերտավոր քաղաքական ղեկավարներին, ովքեր որ ժամանակին թալանել են այդ թե Հայաստանի թե Ղարաբաղի տարածքում գտնվող այդ հանքերը, որտեղից որ տարիներ շարունակ թալանելով այդ հանքերը հարուստացել են, մեծահարուստ մարդիկ են դարձել, եւ այսօր դրանք ապրում են, գիտեք ինչպես են ապրում, դրանց երեխաները, որդիները, գիտես որտեղ, գիտեք որտեղ են ապրում, եվրոպական երկրներում այսօր այնտեղ ապրում է որ եւ դրանցից ոչ մեկի երեխան, որդիները այսօր Ղարաբաղում չկան, եւ այսօր ձերքը ավտոմատով լինի, թե արտաճանակով լինի, թե ինչ լինի, այսօր այն փոստերում, որտեղ որ ձեր երեխաներն են, այդ ծրտում սուրճ ժամանակին այսպիսի եղանակում կիսա սոված, կիսա չգիտեմ թոշակ կանգնած են այդ փոստերում, դրանց երեխաները այնտեղ չկան, իսկ ինչու չկան, որովհետև դրա ձեր այսօրվա ղեկավարները, ձեր կյանքը, ձեր ապագան հետաքրքիր չէ։ Առաջին հետ նրանց ամենամեծ հետաքրքիրը այն է, որ իշքան կարող են թալանել, այ մարդ իշքան կարելի ասել, այ ախմեջ, իշքան կարելի ասել, եթե դուք արտնանալու, այ դու ինչ եք անում, ուր եք նայում, ինչ նպատակ ունեք դուք, ինչի եք դուք լսում սրանց, այ մարդ ինչ եք ուզում, տեսնում եք Ադրբեջանի իշքանը, օրից օր հարուստանում է, օրից օր զարգանում է, եկեք միասին ապրենք, եկեք խաղաղություն անենք, եկեք մեկը մյուսի հետ ինչպես առաջներում ապրենք։ Ձեր Հայաստանի այդ լրատվական միջոցները մանշետներ են հանում իմ նկարները, որ ես ԱԱԲԳ-ի չեմ, ես իմ տերորիստ եմ, քանի 40-օրյա պատերազմի ժամանակ իշքան երիտասարդ հայերի երեխաներ եմ սպանել, այ մարդ ինչ երիտասարդ երեխա, ինչ այմ սպանել, ես մի հատ մրջունն չեմ տրորել ոտիս տակ, ինչի պիտի սպանեմ հայ երեխուն, որ ես ընդհանրապես կապ չունեմ, չեմ ունեցել պատերազմի ժամանակ, այո, օգնել եմ, բայց պատերազմը միայն օգնություն եմ արել, իմ ընկերները, ես ժամանակին սովորել եմ համալսարանը, ավարտելուց հետո ինչպես Ձին Հայաստանում, ստացել եմ կապիտանի կոչում, գնացել եմ երկու օր, այդ նորակոչիների վրա եղել եմ կոմանդիր, հետո ասել եմ ուզում ես երկար ասել քո այս կոնտրակտը, ասել եմ չէ, չեմ ուզում, ես ինձ այսօր բանակում չեմ տեսնում, ես ավելի շատ ուզում եմ քաղաքականությունով զբաղվեմ, փորձագետ դառնամ, եւ ինձ այստեղ եմ տեսնում, իհամար ամեն օր ինչ-ինչ բաներ են գնում, արա թող գրեն, ես թող ինչ ուզում են թող գրեն, թող ինձ գրեն տերորիստ, թող ինձ գրեն ես էլ չգիտեմ ինչ, մեր մի էշի գլուխ կա, նոյան տապանում, ինձ ասում է ԱԱԲԳ-ի հատուկ ծառայության, չգիտեմ, ներկայացիչ կոչումով պալկովնիկ Այեշ, հլա մի հատ դայ տես ընդեք պալկովնիկի կոչում կա, ընդեք կապիտանի կոչումը, այ հիմար, մի հատ դու առաջին անգամ նայ մի ուշադին նայ տես ընդեք ինչ կոչումա իմ ուսերում, պալկովնիկ, շնորհակալություն դրա համար, որ ինձ արդեն դուք պալկովնիկ կոչում տվեցիք, շատ շնորհակալություն, նոյան տապան, և փորձագետ,